Բայց բոլորին այսօր ձեզ համար հավես unboxing ենք պատրաստել։ Բայց նախ հասկսել ուզում եմ ասել, որ ողջ ապրանքները ձեռք ենք բերել Like Shop-ից։ Ով է հիշում Like Shop-ը։ Եթե հիշում եք, ապա ասեմ, որ եթե անգամ հետևում եք Instagram-ով ու հիմա չեք գտնում Like Shop-ը, ապա իմացեք, որ Instagram-ը որոշել է, որ Like Shop-ի Instagram-ը դա Բելկա Ջենջի։ Ու այդ մարդիկ, ովքեր երկար տարիներ մեծ ջանք են թափել էջի վրա, հիմա ասեց կանգնած են փաստի առաջ, որ իրանց հետևորդները, իրանց հաճախորդները խառնվել են իրար ու չգիտեն։ Հարցում են՝ ուր է Like Shop-ը։ Չկա Like Shop-ը։ Հիմա նոր է ջաբացել Like Shop-ը եւ առնա կոչվում է Like Shop։ Երկու հույս ունենք, որ Instagram-ը էլ ավելորդ խաղեր չի խաղա Shop-ի հետ, որտեղ այնտեղ վաճառվում են շատ հարմար բաներ, կենցաղային խոհանոցային պարագաներ, մեր հիմնական ամենաշատ հայտնի ապրանքը, որ մենք ձեռք ենք բերել Like Shop-ից, այդ կասիլաների հավաքածուն է, հիմա դες ցույց տա, որը ծիծաղելի արժեք ունի 8 դտորը 24000 դրամ է։ Տեսեք, հիշում եք հավանաբար անտիկ կասուլաներ իրականի համար են, որ խադաբոյ, ինչպես ասում են, խադաբո կասուլաներ է, օգտագործում եմ արդեն համարյա թե 2 տարի, չլում եմ ուղակի այս կասուլաները, թե ժարի, ցավ ասում են դա լավ ժարի, չի անում, էդի տակը կպցնում է, մի օր այս օգտագործելու չկա տենց բան, եթե դուք ձեռք բերեք Like Shop-ից, ես պատրաստի մարդ, օրինակ, ով օգտագործում է թավաները եւ ոչ մի բան չի ունի թավաների հետ։ Բայց նաեւ միաժամանակ կասեմ, թե թավաները օրինակ ինչ մինուս ունեն։ Կափարիչ է երկաթիցա, հա, հիմա դες ցույցա։ Այս մասը երկաթիցա։ Սա։ Ու բռնակներն է երկաթից։ Ինչն է դրա մինուսը, տականում է։ Դրա համար մարդկությունը հորինել է բռնիչը, որ կարող է բռնիչով բռնել։ Այսքան բան, ժողովուրդ ջան։ Իսկ հիմա ուզում եմ ձեզ ցույց տալ մեր այսօրվա ձեռքբերումները Like Shop-ի ներքո։ Ամենաշատ խնդրանքը հետևորդներից կողմից, որ ես փորձարկեի Like Shop-ի IS չորանոցը, որը ընդամենը 20 րոպեվա ընթացքում չորացնում է ձեր հագուստը։ Հիմա նայեք, ձմեռա, չէ՞, հեսա արդեն ցրտերն ընկելա։ Ձեր երեխեքը դպրոց են գնում, այն որ վայ, գիշերը քնել եք, մոռացել եք երեխեքին։ Ոչինչ, գնա ձերեկը, ես նամարտած բան ցույց տամ։ Ձեր երեխու շորը մոռացել եք, որպեսի չորացնեք լվակ, հա։ Մեկ եւ առավոտը արթնանում եք, ասում եմ, մամա, շորը չես լվացել, արագ-արագ լվում եք ձերքով ու դնում եք այդ չորանոցի մեջ, այս չորանոցի մեջ 20 րոպեով չորացնում։ Հիմա միասին կփորձենք տեսնենք, թե արդյոք դա ճիշտ է, թե ոչ։ Այստեղ դրա մյուս ապրանքներն են ցույց տալ, հետո կփորձենք։ Իսկ հիմա դարվելի տեսքով կտեսնենք, էլի որ փորձարկեմ, հա։ Ինչու՞ մեկը զանգում, այն ներերը գրած է, թե ոչ մեկ հերապեսը չի վերցնում։ Հաջորդը վերցրել եմ իրանց մոտից, նաև կաստրուլաների հավաները։ Նայեք։ Տեսեք։ Երեք հատ է, էլի բռնակը երկաթից է։ Ես սա որ առնում եի, ես գիտեի, որ բռնակը երկաթից է։ Ինքը տականալու է, որ տականալու է, դրա համար ես նաև բռնիչ ունեմ։ Ես բռնիչով իրան օգտագործեմ, որովհետև ինձ ձեռք է տալիս իր արժեքը, թքած թե չի տականում, քանի որ ես բռնիչ ունեմ։ Անցանք առաջ։ Ուրեմն, հիմա միասին կհավաքենք, կտեսնենք այս սենց այս մյուսի կափարիչը, այդ կափարիչները պետք է հավաքել, էլի ես ձեզ ցույց կտամ։ Նայեք, այս է մեծը, այս մի հատը ուզում եմ օգտագործել բլինչիկի թավա, որտեղ հարմար է չափսը։ Տեսեք, այսա պա, այն մեկը ասենք ծվածեղ, իսկ այն մեկը բլինչիկի թավա, այս այս իրա գլուխիկներն է, ես այդ ուզում եմ գտնել։ Ուզեմ ձեզ շատերը ուղղակի ցույց տամ։ Լրի իմ թավաների կարանա։ Է, իմ կացաների թավանա, նայեք։ Օպա, օպ։ Իսկ։ Իս մե, սրա ձյանը դեռ չգիտեմ ինչքան է։ Նորմալ չեմ բանանում դիմա, որ նայեմ, դեռ չեմ գտնում։ Այս սա ուզում եմ օգտագործել որպես բլինչիկի լիստի թավա, նայեք ինչ լավն է չափսը։ Իդեալականա նոր տարվա բլինչիկի, արա իդեալականա, նայեք։ Տեսակ, այս տարի Instagram-ի լայվով անպայման կհետևեք, որ միասին բլինչիկի լիստերը պետք է սարքենք։
Ia schidem vorim de vorte și atenție vor mi-a sim cam bani garam liste de exacto cam în ce an în vor ca în tipi mai stolma ha vor tolma în sarfum cozi bude să nu colul lung pudim nu trai să te sim ha dacă se zancă de nesmi ha da zicem U Anna Meza, Sharpoi Hama, noi ești șlof, Hona, Meza. Zez. Ai sens, vale, e cel castul la mere. Eli, în cam patrie, e să adunăm berem, da. E ca. Տեսեք, ժողովուրդ ջան, ուրեմն այն օրը չհասցրեցին քաղաքենք, այս մոմակալնա, շուտին նոր տարվա համար ենք վերցրել երկու հատ։ Նայեք ինչ ճոխ տեսքուն ենք, գժվելու է ուղղակի։ Այդ է մյուսինը, բալ էս երկու հատ ենք վերցրել, երկում։ Չեմ հիշում այն օրը ինչ էր ձեզ ցույց, հա հիշեցի մի հոպա հիմա ցույց տամ։ Image I loads, I es sirun dortnitsanela. Like shopit. Of testum o shot ahavanum. Mekel ai es 2 hat ai sens aksayn kvartrel eli amanor Sevani hamar. Nman tes tsistam. Ya mech karank tsuk tnenk. Printsipi ele chenk voroshel mish tnenk, bayt hastak miyan tnenk. Tesek. Voske gun. Keramika ai. Hetev artsatagun a. Ինչ է ոսկե գույն։ Ասեմ ինչ էսենց, հա։ Սրա փոքրներն է կա։ Ես ասեմ, բայց մենք մեծ եմ ասեցիք, մի խոսքով Ամանորի համար էլ տեսակի սպաստ արդեն վերցրել ենք, արդեն ասեցի ամեն տարի վերցնում ենք։ Ասացիս ինչա ժողովուրդ ջան, այն մարդիկ, ովքեր որ արդեն վաղուց հետևում էին լայք շոփին, իմ հետևորդների մեծ մասը հետևում էր, այսինքն լայք շոփի կարելի ասել 60%-ը հետևորդների իմ հետևորդներն էին։ Եթե դուք էլ եք եղել լայք շոփի հետևորդը, իմացեք, որ իրանց էջը բլոկել է Instagram-ը, իրանք հիմա նոր էջ ունեն, նոր էջը կթողնեմ տակը, ու սպասեք փորձարկումների, ուզում եմ այն չորանոցը անպայման վաղը փորձարկեմ, կփորձարկեմ վիդեոն ու լիտեսքը արդեն կտեսնեք։ Բակա։